Բարի եւ խաղաղոր բոլորիս, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար սպորտը։ Այսօրվա հյուրս մի գեղեցիկ, ուժեղ եւ շատ աշխատասեր մարզիկ է, ով իր համառությամբ ապացուցել է շատերին, որ կարող է հաղթել։ Եվ այսպիսով 60 կիլոգրամային քաշային կարգով հանդես եկած աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն 18-ամյա Էրիկ Իսրայելյանն է։ Պետք է ասեմ, որ 11 մարզիկներից միայն Էրիկը բերեց մրցանակ մեզ համար, ոսկե մեդալ աշխարհի կոչում, նաև չեմպիոնի կոչում, ինչի առիթով շնորհավորում եմ ձեզ եւ մեզ բոլորիս, Էրիկ ջան։ Շնորհակալ եմ նաև ձեզ։ Նախ սկսեմ նրանից։ Ես էլ եմ ուրախ, որ դուք հյուրս եկաք, եւ սկսենք նրանից, Էրիկ, որ դուք շատ մարդու շատ բան ապացուցեցիք ձեր այս հաղթանակով։ Ներկայացրեք հաղթանակը եւ այնուհետ շարունակենք։ Նախ սկսեմ, ապրիլին տեղի ունեցավ Եվրոպայի 40 Բուլղարիայում։ Մենամարտեցի 5 մենամարտ, որից 4-ը նոկաուտ։ Առաջ օրը մենամարտեցի Գերմանիայի ներկայացնող ազգությամբ թուրք բրոնզ համարտիկ հետ, նոկաուտ արեցի։ Հաջորդ մենամարտը մենամարտեցի Ռումինիայի ներկայացուցիչ հետ, էլի նոկաուտ արեցի։ Երրորդ օրը Մոնտենեգրոյի բրոնզ համարտիկ հետ էլի նոկաուտ արեցի։ Չորրորդ օրը էլի վրացու բրոնզ համարտիկ հետ էլի հաղթեցի 5-0 հաշվով, իսկ ֆինալում ես զրափակչում արդեն հաղթեցի Բուլղարիայի ներկայացուցիչ Տանտերերին նոկաուտով էլի։ Իսկ հետո վերջացավ, արդեն եկա Երևան, Հայաստան, ուրախացա նախ նրա համար, որ երկրից դրոշը հնչեց, ես բարձացավ երկրից օրնակը։ Դա պատիվ էր բոլորիս համար, Էրիկ ջան, որովհետև մեզ համար ոչ միայն պատիվ է, որ 18-ամյա հայորդին իր համառությամբ եւ իր աշխատասիրության շնորհիվ շատ բաների դեռ պիտի հասնի եւ ապացուցեց այդ մասին եւս մեկ անգամ, նաեւ մենք ուրախ ենք, որ մեր դրոշը եւ մեր հիմնը բարձրացրեցիք։ Ես էլ եմ ուրախ, որ գոնե որոշ չափով ուրախացնում եմ իմ երկրին, իմ ազգին, ու միշտ այնպես եմ անելու, ջանքույի առան չեմ խնայելու, որպեսզի իմ երկրին ուրախացնեմ, գոնե մի որոշ չափով, այդպես։ Էրիկ ջան, ես ուզում եմ խոսենք 21 թվականի ձեր պարտության մասին, որը ես անարդար եմ համարում, եւ ոչ միայն ես։ Ինչպես ստացվեց, ինչու այդպես ստացվեց, ինչումներ խնդիրը։ Անցած տարի, ճիշտ ասած, տեղի ունեցավ Մոնտենեգրոյում Եվրոպայի 40, ես պետք անեի 4 մենամարտ, 2 մենամարտ հաղթել էի, արդեն մտել էի կիսայի զրափակիչ, արդեն այնտեղ պետք է մրցակիցս լիներ Բուլղարիայի ներկայացուցիչ, որը 5 անգամ Եվրոպայի չեմպիոն էր։ Ես հաղթեցի նրան, բայց հաղթանակը շնորհեցին մրցավարները հակառակորդ մարզիկին, դրա համար, որ նա 5 անգամ Եվրոպայի չեմպիոն է, ինքը մտավ իր զրափակիչ, նորից պարտվեց, բայց դա տվեցին էլ իրան մենամարտը։ Ոնց որ ասած, այդ բոյը իրան ոնց որ ուզում էին առաջտանեն, ինքը հաղթեր։ Անարդարություն, որին հաճախ ենք հանդիպում կյանքում, այո, մենք շատ սպորտսմեններ ունենք, որոնք նույնպես այդ անարդարության զոհն են լինում։ Զոհը մի քիչ աստված է ավելի հնչում է, բայց այնուհանդերձ սպորտսմենի համար դա շատ վատ եւ գիտեք ինչ, կարևորը, որ դուք չկոտրվեցիք ճանապարհի կեսին, դուք համառորեն շարունակեցիք ձեր աշխատանքը։ Հաստատ, ես չկոտրվեցի, ես արդեն իմ մեջ ավելի ուժ գտա, ասեցի, եթե պարապում եմ 2-3 անգամ, արդեն ավելի պետք է շատացնեմ պարապմունքը, 4-5 անգամ պարապեմ, որպեսզի արդեն նոկաուտով հաղթեմ, որտեղ մրցավարները սխալ են վարվում, կան մրցավարները, որ սխալ վարվեցին այդ մրցաշարին, հենց այդ իմբոյին։ Ես ասեցի, պետք է պատրաստվեմ, մյուս տարի գնամ, դառնամ Եվրոպայի չեմպիոն ու աշխարհի չեմպիոն։ Այնա տեսակ, հայազգը տեսավ, բոլոր աշխարհը տեսավ, մոլորակը տեսավ, մի խոսքով։ Գիտեք, ես պիտի նաև մեր հեռուստատիտողներին ասեմ, որ եթե չեմ սխալվում, 10 տարուց ավել է, ինչ մենք չենք ունեցել աշխարհի չեմպիոն։ Այո։ Դուք նորից վերադարձեցիք այդ ուրախությունը մեզ, սպորտսմեն մեր հասարակությանը, սպորտասեր մեր հասարակությանը։ Ինչ զգացիք այդ պահին։ Դե իհարկե լավ կզգաս, որտեվ երկրին ուրախացնում ես, դրոշ ես բարձրացնում, քո երկիրը բրոնզ համարտում, քանի տարիներ չի տեսի աշխարհի չեմպիոն, ու դրվում ես, դուլում ես, դա էտի մի ուրախություն է, որ երբեք չես կարա, էտի ես այնքան եմ պարապ, այնքան քրտինք ու ջանք չեմ, ջանքի առան չեմ խնայի, արել եմ այն, որ մարզիկները չեն արել, ես պարապել եմ, եթե իմ հակառակորդները քնած են եղել, ես պարապել եմ, որպեսզի հասնեմ իմ նպատակին, որոշ մարդկանց ապացուցեմ, աշխարհին ապացուցեմ, նախ մեր հայազգով է, ինչերի անթունակ, ինչերի կարա հասնի, մի խոսքով։ Ես գիտեմ, որ դուք 3-4 անգամից ավել եք օրեկան պարապում։ Այո։ Դժվար չի։ Դժվար չի, ես նաև
vor parapunk se dă parapunk ele manu, ele cu am vazum, miști, ies parapunk, mi-e furim hakara corte canata, ies ele parapunk, vor pisi, ies miști arașul în dreapta. Rașa li vor vedea sportsmenii, bnoloș amaruțune, da? Hasnel ne patakin, dnel ne patak, amen gnof hasnel ne patakin. Ես շատ հպարտանում եմ ձեզանով, Էրիկ, որովհետև 18 տարեկանում լինել այսքան նպատակասլաց և արդեն աշխարհի չեմպիոն, դա մեծ մեծ նվաճում է։ 17 տարեկանում դարձա Եվրոպայի չեմպիոն, 18-ում արդեն աշխարհի չեմպիոն։ Շատ բարի, մենք ես ուզում ասել, որ ձեզ անդրադարձ է կատարել նաև մեր լրագրողը Հովհանես Սարգսյանը, իրավունք։ Նաև ես էլ եմ ուզում շնորհակալություն արտեմ Հովհանես Սարգսյանին, միշտ ինձ գրել է, միշտ խոսացել է իմ հետ, ասել է առաջ շարժվիչ։ Իդեպ ասեմ, բավականին բացառիկ լավ լրագրողներից է իմ գործընկերը։ Շատ լավ, լավ տղա է, շատ լավ մարդ է, նախարաշի լավ մարդ է, երկրորդ լավ, լավն է ինքը, ինքը լավն է, մի խոսքով։ Շատ լավն է, ողջունելս մեր Հովհանեսին Սարգսյան, ով իրավունք թերթում է նաև աշխատում, երկու անգամ դուք Հովհանեսի հետ աշխատել եք, կարծում եմ։ Իդեպ ես Հովհանեսին օգտվելով առիթից ուզում եմ հրավիրել մեր տաղավար, գեղեցիկ ծրագրեր ունենք Հովհանեսի հետ, որ պիտի իրագործենք, ողջունելս Հովհանես Սարգսյան։ Ես էլ եմ ողջունում։ Գիտեք ինչ, դուք ուզում եմ հասկանամ, երբ եկաք մրցանակով, երբ եկաք աշխարհի չեմպիոնի կոչմամբ արդեն, ինչպիսին է դիմավոր, ինչպես ձեզ դիմավորեցին։ Դիմավորեցին լավ, քանի որ իմ մտերիմներն էին եկել, իմ բարեկամներն էին եկել, իմ ընկերները, իմ մոտիկ մարդիկ, ուրախ էի, որ իրանք եկան, ինձ աջակցեցին, իմ կողքին եղան, դա իմ համար մի մեծ բան է։ Այո, իսկ պետական մակարդակով ինչպիսի մոտեցում եղավ։ Ես չեմ տեսել, ես մի քիչ զարմացած եմ, որ ինչ եկան դիմավորեն, դա մի քիչ ես իմ ոնց որ անգնահատելի լինի, դու դառնում ես աշխարհի չեմպիոն, դու դա մի ուրիշ մեծ ուրախություն է, դու հնչեցնում ես երկրում, ուրիշ երկրում հայկական դրոշը, որ սաղի ոտքի ես անում, բայց դու գալիս ես Հայաստան, գնահատական չես տանում, մի խոսքով ես անում եմ իմ հայազգի համար, իմ հայազգին եմ ուրախացնում։ Բայց գնահատված լինելը դա պարտադիր պետք է լինի, և ես ցանկանում եմ ևս մեկ անգամ օգտվելով առիթից կոչանել մեր պատկան մարմիններին, մեր սպորտի նախարարությանը, մեր իշխանությանը, որ հարգելի իշխանություն, հարգելի սպորտի նախարարություն, մենք ունենք նման երիտասարդներ, մենք ունենք սպորտսմեններ, որոնք ոչ թե սպասում են կամ ակնկալում են, այլ պարզապես հաճելի է և պարտադիր է, որպեսզի լինի պետական մակարդակով ուշադրություն, որը ավելի ուշ կտա սպորտսմենին։ Ես ապշում եմ ձեր ասացից, որովհետև այն ինչ որ դուք եք կարել, գիտեք, ես առհասարակ մի այսպիսի դիտարկում կկատարեմ, որ գուցե մեր ազգին բնորոշ է գնահատել մարդուն նրա չլինելուց հետո, դա ոչ միայն սպորտին է վերաբերում, այլ նաև վերաբերում է մշակույթին և մնացած մեր բոլոր արվեստի մարդկանց, մեր գործիչներին, հա, թեկուզ և քաղաքականության մեջ նախկին ներկա հիշելու ընթացքում։ Մենք գնահատում ենք միայն այն ժամանակ, երբ որ մենք կորցնում ենք տվյալ մարդուն, բայց չէ՞ որ մենք ունենք հիմա մարդ, ով բերել է աշխարհի չեմպիոնի կոչում, ով բերել է ոսկե մեդալ, երկար տարիներ ընդմիջումից հետո, և չլինել, չունենալ այդ պետական ուշադրությունը, այդ բարձրացնել սպորտսմենի ոգին, անգամ խոսքերս չեմ կարողանում արտաբերել, շատ վատ է։ Ի հարգանքս Կարեն Գիլոյանին, ում ես շատ հարգում եմ, ես ապշած եմ, պարոն Գիլոյան, որ մեր մարզիկը եղել է անուշադրության կենտրոնում, հույս ունեմ կշտկվի, հույս ունեմ մեր մարզիկները կլինեն առաջին ուշադրության կենտրոնում, որովհետև հետո շատ տխուր և ցավով ասում ենք, որ մեր լավագույն մարզիկները գնում են երկրից, որովհետև եթե մարզիկին չեք գնահատում երկրում, և ֆինանսապես, և հոգեպես, և ամեն կերպ, մարզիկը բնական է, որ պիտի աշխատի և վաստակի այլ երկրում, բնական է, որ այլ դրոշի տակ արդեն պիտի ելույթ ունենա, մեզ մնում է միայն ցավելով ասել, վայ հայ է, իսկ արդյոք հային պահել պետք չէ, արդյոք մարզիկի կողքին կանգնել պետք չէ, հարգելի իշխանություն, պարտադիր է, համեցեք։ Ասեմ, որ ինձ տարբեր երկրներից կանչում են, որպես իրանց դրոշի տակից մենամարտեմ, բայց ես չեմ ուզում, քանի որ ուզում եմ
Իմ հայազգի դրոշը բարձրացնեմ, իմ երկրի դրոշը, ես իմ հայազգի շատ եմ սիրում, ես հայ եմ, ուզում եմ միշտ ուրախացնեմ հայազգի, բայց դուք հիմա ուզում դառնամ օլիմպիական չեմպիոն ու դա ես վստահ եմ որ լինելու եմ։ Էրիկ ջան, ես ձեզ նաև մի դիտարկում անեմ։ Դուք 18 տարեկան եք, ով թերևս ձեր ազատված է որոշակի կենցաղային հոգսերից։ Այ երբ մենք ունենք մարզիկներ, ովքեր ունեն ընտանիքներ, ընտանիք, երեխաներ եւ այլն հոգսեր, ստիպված այդ մարզիկը այլևս չի մտածում մարզվելու մասին, այլ մտածում է կենցաղային իր հարցերը լուծելու մասին։ Եթե պետական մակարդակով մարզիկը մատնվում է անուշադրության, հետեւաբար սպորտը մղվում է երկրորդ պլան եւ գալիս է կենցաղային հարցերը լուծելու։ Ինչ ենք կորցնում, կորցնում ենք հրաշալի մարզիկներ, կորցնում ենք հրաշալի արվեստագետներ։ Եվ այլն եւ այլն, այսինքն, եւ հետո ապա գորգոր բառել, որ մենք ուշադրության կենտրոնում ենք պահում մեր մարզիկներին, այդքան էլ չի համապատասխանում իրականությանը։ Այն գումարները, որ բոլորովին վերջերս ֆիլմ նկարվեց մեր հայ մարզուհու, որ այլևս մարզուհի չէ, մարզիկ է դարձել, հեռափոխության հետ կապված, այդ գումարները կարելի է ներդնել մեր սպորտսմենների համար, նոր դպրոցներ բացելու համար, սպորտային գույք գնելու համար, այսինքն ասել, որպեսի գումար չկա, այդքան էլ իրականությանը չի համապատասխանում։ Ասել, որպեսի մենք չենք կարողանում պետ բյուջեից գումար հատկացնել նմանատիպ ուժեղ երիտասարդ սպորտսմեներին, իրականությանը չի համապատասխանում, որովհետև ես տեսնում եմ պարգևավճարներ, ես տեսնում եմ միլիոնավոր գումարներ սեռափոխության հետ կապված ֆիլմերի վերաբերյալ, եւ դա ինձ համար ամենավտանգավոր եւ ամենավատ ուղին է, որ դուք այժմ ներկայացնում եք։ Վերադառնանք մեր զրույցին։ Էրիկ ջան, հետագա պլանների մասին եմ ցանկանում ձեր լսել։ Դե կհանգստանամ մեկ մոտ մի շաբաթ, իսկ հետո կանցնեմ մարզումներին, կպատրաստեմ արդեն մեծ հասակների, երիտասարդների, կանցնեմ մեծ հասակների փուլ։ Այո։ Կպատրաստեմ ինչ մրցաշար լինի, կպատրաստեմ այդ մրցաշարերին։ Իմ նպատակն է դառնամ օլիմպիական չեմպիոն, նախ միջև այդ պետք է մրցաշարերի մասնակցես վարկանիշային։ Այո, այո։ Ես միշտ գնում եմ, իմ երկրի դրոշը հանեմ, օրներ կհնչեցնեմ, միշտ առաջի տեղ չեմ գնում, երկրորդ, երրորդ տեղի համար գնում եմ, միշտ ոսկե մեդալի համար գնում եմ, միշտ նակաուտ անելու համար, որպեսզի ոչ մրցավարները կարողանան բոյը տան մյուս հակառակորդի մարզիկին։ Այն, որ ես իմ մեջ վստահ իմանամ, որ ես հաղթել եմ, միանգամից իմ ձեռքը բարձրացնեն։ Այո, այո, Էրիկ, դուք գնացել եք կարծեմ 12 հոգով, չէ՞։ 11։ 11 հոգով եւ միայն դուք ունեցաք հաղթանակ։ Այո։ Ես հույս ունեմ մեր մյուս տղաները նույնպես կունենան հաջողություններ հետագայում։ Ինչպիսին է զգացմունքը։ Ես ուզում եմ դուք անընդհատ խոսեք, ներկայացնեք այդ աշխարհի մեդալը, երբ որ ստացաք։ Ես ինչ գնալը, ես սաղ տեղերին եմ, ասա, ես զգում եի, որ ես հաղթելու եմ, նաեւ Եվրոպայի 40-ից առաջ, իսկ աշխարհի 40-ից առաջ էլ։ Սկում եմ, որ հաղթելու եմ, մարդ միջը պետք է զգա։ Դե գնացի, ես իմ ասած արեցի, ես ապացուցեցի աշխարհին, թե մեր հայ ազգով է։ Այո, այո։ Ինչերի ենք ընդունակ, բոլորին կանգնացեցի ոտքի, օրների տակ։ Ձեր մարզիչից պատմեք։ Իմ մարզիչը դինամոյական Արմեն Հակոբյանն է։ Այո։ Իրար հետ ենք պարապե։ Այդպես։ Դուք մի անգամ ձեր խոսքի մեջ ասել եք, որ ձեր հայրը ամենամեծ եւ մարզիչ եւ ուժ թիկունքն է ձեզ համար։ Միանշանակ իմ հայրը ինձ համար առաջնային է կյանքում, նախ առաջնային իմ կյանքում Աստված է, երկրորդ իմ հայրն է, իսկ արդեն մնացածը ընդհանուր, այո։ Եթե նա չլինի, ես կպարտվեմ, ճիշտ ասած, նա այնքան ուժ է տալի, 70% նա իմ հոգեբանությունն է, նա է ինձ ոգևորում, նա է ինձ ուժ տալիս։ Ուժը դու կարող ունենաս, բայց մարդ պետք է հոգով է մի քիչ ուժ ունենա, դուք ունենա, ինքը հոգեպես պետք է պինդելնի, որ չկոտրվի, այդ հոգեպես ինքնա իմ համար, որ ես հաղթում եմ։ Այո, այո, իսկ որևիցե սպորտաձևով զբաղվել է ձեր հայրը։ Ոչ, կան մարզադեպեր, որ զբաղվել են, բայց քիչ։ Ահա, շատ լավ։ Իրեք ինչ որ բան ունեք ավելացնելու կոչով մեր երիտասարդ ծերունին, ովքեր հիմա ձեզ դիտում են եւ օրինակ են վերցնելու ձեզանից, թե ինչպես պետք է լինել համառ, ինչպես պետք է լինել ուժեղ, ինչպես պետք է պատրաստվել եւ մարզվել։ Կուզենամ բոլոր այն տղաները, ովքեր չեն մարզվում, մարզվեն,
թեկուզ իրանց համար։ Այո։ Եվ հեռախոսային խաղերից կտրվեն։ Այո, միանշանակ հեռախոսը ամենավատ բանն է, որ մարդուն։ Այո, այո, ուղղությունը վատ է խոսքը։ Այո։ Զբաղվում են սպորտով, այդպես, իրանց համար թեկուզ առողջ լինեն, առողջ ապրելակերպով զբաղվեն։ Ի դեպ, շնորհակալությունս ուզում եմ հայտնել մեր Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին, ով միշտ իմ կողքին է եղել, ինձ աջակցել է, իմ կողքին է եղել։ Շնորհակալություն Սերժ Սարգսյանին, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Ի դեպ, Սերժ Սարգսյանը միշտ եղել է մեր սպորտսմենների, մեր մարզիկների կողքին, ցավոք այդ մասին քչերը գիտեն, քչերն են բարձրաձայնում, ես ուրախ եմ, որ դուք գնահատում եք։ Ես լավ մարդկանց միշտ գնահատում եմ իրանց հարազները, բոլոր լավ մարդկանց։ Շնորհակալ եմ Էրիկ հյուրս լինելու համար, ես սպասում եմ ձեզ միշտ իմ հարթակում, ես վստահ եմ, որ դուք կլինեք օլիմպիական չեմպիոն, տեսնելով ձեր համառությունը, և որովհետև մինչ նկարահանման տաղավար մտնելը ունեցա ժամանակ ձեզ հետ զրուցելու, և արդեն ձեր ոգին, ձեր տրամադրվածությունը ես շատ պարզ հասկացա, ես սիրով կրկին ձեզ կհյուրընկալ եմ։ Ես եմ շնորհակալ, որ այստեղ եմ գտնվում, շնորհակալ եմ ու իմ հաղթանակը ուզում եմ նվիրեմ մեր զոհված տղեկի մայրերին։ Այո, փակ ու պատի մեր տղաներին։ Իսկ այսօրվա համար թերևս այսքանը, կհանդիպենք։